Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ 1994 թվականի մայիսի 12-ին հաստատվեց հրադադար Ղարաբաղյան պատերազմի կողմերի միջև։ Արդյոք այդ պահի դրությամբ դա ամենաճիշտ ու ամենահնարավոր տարբերակն էր, քանի որ շատերը խոսում են ադրբեջանական կողմին կապիտուլացիայի ենթարկելու հավանականության մասին, եթե չլիներ հրադադարը։ Գրիգորյան. Այդպես խոսելը հեշտ է նրանց համար, ովքեր այն ժամանակ չլինելով որոշում կայացնողներից, հրամանատարներից կամ բանակցողներից, այսինքն պատասխանատվություն կրողներից մեկը, կարող էին ճամարտակել կապիտուլացիայի մինչև կուր գետը հասնելու ու նմանատիպ բաների մասին, առանց հաշվի առնելու այն ժամանակ հայկական կողմերի ու հակառակորդի ունեցած ռեսուրսներն ու այլ հանգամանքները։ Անցած տարիների ընթացքում այդպես մտածողների քանակը գուցե նույնիսկ ավելացել է, հաշվի առնելով թե լրատվամիջոցների ու կրթական համակարգի միջոցով 20 տարվա ընթացքում ՀՀԿ ՀԵԴԱ-ական քարոշչության ազդեցությունը, թե վերջին տարիներին արդեն նաև սոցցանցերի շնորհիվ բազմոցային դիվանագետ կամ բազմոցային զորավար լինելու հեշտությունը։ Հրադադարն ամրագրել է ԼՂ հակամարտության կողմ և բանակցությունների լի իրավ մասնակից լինելը։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակն էլ ունի պաշտպանունակ դիրքեր, սա է էականը։ Լրագրող. Ինչպես ստացվեց, որ Եռակողմ համաձայնագրի կնքումից մի քանի տարի անց Ղարաբաղը դուրս մնաց բանակցությունների սեղանից։ Գրիգորյան. Այս թեմային բազմաթիվ անդրադարձներ են եղել։ Եթե կարճ ձևակերպենք, Ռոբերտ Քոչարյանի ու նրա շրջապատի շահերն ավելի էին կարևորվել, քան պետական շահը։ Լրագրող. Որն էր Ռուսաստանի դերակատարությունը և նաև շահագրգռվածությունը այդ համաձայնագրի ստորագրման հարցում։ Գրիգորյան. Ռուսաստանն այն ժամանակ կարողացավ դիրքավորվել որպես հակամարտության բոլոր կողմերի համար վստահելի միջնորդ, դրանով նաև ամրապնդելով իր միջազգային համբավը։ Այդպիսով այն կարողացավ նաև երկարաժամկետ առումով պահպանել ազդեցությունը հարավային Կովկասում, ու նաև դրա շնորհիվ է կարողանում մինչև այժմ ազդել իրավիճակի վրա, իր համար առավել շահավետ ձևով, հանդես գալով միաժամանակ միջնորդի և հակամարտության կողմերին զինողի դերերում, ու դրան զուգահեռ անգամ չթաքցնելով ազդեցության գոտի ունենալու հավակնությունները։ Չմոռանանք սակայն, որ այն ժամանակ Ռուսաստանն ուներ Չեչնիայում ռազմական գործողություններ պլանավորելու խնդիր ևս, ու հարավային Կովկասում իրավիճակի կայունացմամբ նաև որոշ չափով իր թիկունքի անվտանգություններ ապահովում։ Լրագրող. 2016 թվականի ապրիլի 5-ին ևս կնքվեց նման մի համաձայնագիր, այս անգամ երկկողմ Հայաստանի ու Ադրբեջանի միջև, և կարծիք կա, որ եթե ռուսական կողմը չպնդեր, մենք կվերադարձնենք կորցրած դիրքերը։ Ընդհանրապես արդյոք չեք կարծում, որ 2016-ի այդ երկկողմ ստորագրած փաստաթուղթը մեծ հաշվով չեղյալ է համարում 1994-ի հրադադարի համաձայնագիրը, որը եռակողմ էր։ Գրիգորյան. Այդպես չեմ կարծում։ Կարծում եմ ակնհայտ է, որ արդեն 1.5 տասնամյակից ավելի երկկողմ բանակցություններ վարելուց հետո տրամաբանական էր 2016-ին կատարվածը, առավելևս քանի որ եռակողմ ձևաչափին վերադառնալու նպատակ այն ժամանակ չի էլ դրվել, ու համապատասխան քաղաքական կամք դրսևորելու պատրաստակամություն չի եղել։ Այս մասին գրում է Առաջին ԵՄ-ը։ Հաճելի է ամեն անգամ միջազգային հեղինակավոր պարբերականների էջերին տեսնել հայտնի հայ աստղերի մեկնաբանությունները, հատկապես երբ նրանք խոսում են Հայաստանի թավշյա հեղափոխության դրական կողմերի մասին և հպարտանում են իրենց հայ լինելով։ Այս անգամ համացանցում հայտնվել է երգիծաբան հայազգի դերասան Միքայել Գալուստյանի արձագանքը։ Նախև առաջ հայ ժողովրդի կողմից սիրված դերասանը, շնորհակալություն հայտնելով ԱՄՆ սենատից, նշել է, որ հայերի համար շատ կարևոր հոգեբանական նշանակություն ունի ցեղասպանության ընդունումը յուրաքանչյուր երկրի կողմից, և կրկնակի երախտապարտ ենք Ամերիկայի նման հզոր երկրին մեզ ձեռք մեկնելու համար։ Գալուստյանը շատ հարցազրույցների ժամանակ է խոսքի ընթացքում մեջբերում մեր Հայաստան և մեզ հայերիս արտահայտությունները, և մենք էլ հայերս մեր հերթին հպարտանում ենք, որ մենք հայերս Գալուստյանի պես հայտնի ունենք։ Նշենք, որ հարցազրույցներից մեկի ժամանակ Միքայել Գալուստյանը շնորհավորել է հայ ժողովրդին թավշյա, անարյուն հաղթանակի արդիվ և կանաչ ճանապարհ մաղթել, հորդորելով բոլոր խնդիրներն ու անհանգստությունները թողնել անցյալում, նոր կյանք սկսել նոր Հայաստանում։ 10-րդ դասարանում նա մասնակցել է հումորային նախագիծ «Ուրախների և հնարամիտների» ակումբին։ 1996 թվականին Գալուստյանը ավարտեց դպրոցը և գնաց բժշկական համալսարան որպես ֆելդշեր։ Նա այդ ժամանակներում խաղացել է այրված արև թիմում։
1998 թվականին նրա համալսարանային թիմը մասնակցում է Վորոնեժում կայանալիք ՈՒՀԱ-ի մրցույթին և հասնում է մինչև եզրափակիչ։ Իր թիմի ներկայանալուց հետո Միքայելը հրավեր է ստանում Ալեքսանդր Վասիլևիչի կողմից մասնակցելու ուրախների և հնարամիտների ակումբի բարձր լիգային։ Շատ չանցած այրվող արև թիմը դառնում է ՈՒՀԱ-ի բարձր լիգայի հաղթող 2003 թվականին։ Նրանք 3 անգամ դարձել են նաև ՈՒՀԱ-ի ամառային գավաթի հաղթող 2004, 2005 և 2009 թվականներին։ 2006 թվականին Գարիկ Մարտիրոսյանը հրավիրում է նրան Նաշարաշա նախագիծ։ Այս հումորային նախագիծն իսկույնևեթ սիրվում է բոլորի կողմից։ Հենց այդ նույն տարում էլ էկրաններ է բարձրանում Միքայելի դեբյուտային իսպանսկի Վայաժ Ստիպանիչը ֆիլմը, իսկ 1 տարի անց էկրաններ է բարձրանում Սամուի Լուտշի ֆիլմ կինոնկարը՝ Գալուստյանի, Գարիկ Խարլամովի, Արմեն Ջիգարխանյանի և Պավել Վոլյայի մասնակցությամբ։ 2011 թվականին Գալուստյանը դառնում է Մոսկվայի պետական իրավաբանական ակադեմիայի ուսանող։ 2012 թվականին Գալուստյանը մտնում է NG Production կազմի մեջ, որտեղ դառնում է կրեատիվ պրոդյուսեր։ Միքայել Գալուստյանն ամուսնացած է, ունի 2 դուստր։ 2016 թվականին Գալուստյանը ԿՎՆ-ի ծննդյան կապակցությամբ նմանակում է քաղաքական գործիչ Չեչնիայի նախագահ Ռամզան Քադիրովին։ Համարը քննադատությունների մեծ ալիք բարձրացրեց, սակայն ավելի ուշ շատ սիրվեց բոլորի կողմից։ 2010 թվականին Գալուստյանը Forbes-ի Ռուսաստանի 50 հայտնիները ցանկում $1,400,000 հայտնվում է 38-րդ տեղում։ Վերջին օրերի ամենաքննարկվող թեման իհարկե լրատվամիջոցներում շրջանառվող այն տեղեկություններն են, որոնց համաձայն Հայաստանում հեղաշրջում էր նախապատրաստվում, և դա կանխվել է ԱԱԾ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի պաշտոնանկությամբ։ Մինչ հակաիշխանական քարոշչամիջոցներն ու անսպասելիորեն Վանեցյանի մոլի երկրպագուններ դարձած նախկինները հերքում են դա, կարծես թե հեղաշրջում նախապատրաստողները պիտի նախապես իրենց տեղեկացնեին այդ մասին ու պահանջում ապացույցներ ներկայացնել իշխանությունների կողմից։ Կողմնակիցները մտահոգված են, որ այդ ամենը կարող է ճիշտ լինել, բայց իրավապահ կառույցները համարժեք չեն արձագանքում։ Պաշտոնապես այդ տեղեկությունները ստուգելը և ապացույցներ ներկայացնելը կամ դրանց բացակայությունը փաստելը, իհարկե իրավապահների գործն է, բայց արժե ուշադրություն դարձնել հետևյալ հանգամանքների վրա։ Եթե նման ծրագիր եղել է, նա կարող էր առանցքային դերակատարում ունենալ, բայց ընդամենը որպես գործիք։ Երկրորդ, եթե ընդունենք, որ նման ծրագիր եղել է, ապա վստահաբար Վանեցյանի պաշտոնանկությամբ դա չի կասեցվել։ Ավելին, ծրագիրը հիմա էլ ընթացքի մեջ է և նույնիսկ ավելի արագացված տեմպերով։ Վերջին հաշվով, եթե գիշերը գայլերի ոհմակը շրջապատում է մարդկանց, նրանցից մեկը լապտերով պատահաբար լուսավորում է գայլերից մեկին։ Ուսավախեցած ետեցատկում դա դեռ չի նշանակում, որ վտանգը չեզոքացված է։ Խնդիրն Արթուր Վանեցյանի անձը չէ, որովհետև անկախ նրանից հեղափոխական Հայաստանում նա առանցքային պաշտոն էր ստացել պատահաբար, թե նախապես լավ մտածված օպերացիայի արդյունքում։ Մեծ է հավանականությունը, որ նույն մեխանիզմներով իշխանական թիմում տասնյակ այլ մարդիկ էլ են հայտնվել ու հիմա էլ այն տեղեն, հիմա հեղաշրջման ծրագրի գոյության անուղակի ապացույցների մասին։ Նախկին իշխանությունները Ռոբերտ Քոչարյանի շրջապատն ու Սերժ Սարգսյանի ղեկավարած ՀՀԿ-ն իրենց կողմից ֆինանսավորվող կառույցներով անընդհատ հայտարարում են, թե այս իշխանություններին հաշված ամիսներ են մնացել, շատ շուտով իշխանափոխություն է տեղի ունենալու և բոլորը դաժանորեն պատժվելու են։ Հնարավոր է արդյոք նման բան։ Տեսականորեն հնարավոր են իշխանափոխության մի քանի տարբերակներ։ Հերթական ընտրությունների միջոցով դրա համար անհրաժեշտ է, որ ընդդիմությունն ունենա ընտրողների ձայների մեծամասնությունը։ Արտահերթ ընտրությունների միջոցով դրա համար անհրաժեշտ է, որ ընդդիմությունը կարողանա փողոց դուրս բերել 100 հազարավոր մարդկանց և պարտադրել արտահերթ ընտրություններ, և պալատական հեղաշրջման միջոցով դրան կարելի է հասնել ներիշխանական ինտրիգներով և ուժային կառույցների գաղտնի աջակցությամբ, հատկապես եթե կա նաև արտաքին որոշակի աջակցություն։ Առաջիկա մի քանի տարիներին հերթական համապետական ընտրություններ չեն սպասվում, իսկ համաժողովրդական աջակցությամբ արտահերթ ընտրություններ պարտադրելու ռեսուրս նախկինները չունեն։ Անգամ ահռելի ռեսուրսներ ծախսելով նրանց չի հաջողվել գոնե մեկ անգամ այնպիսի ակցիա կազմակերպել, որի մասնակիցների թիվը 150-ից ավելի լինի։ Հետևաբար, եթե նրանք խոսում են մոտալուտ իշխանափոխության մասին, կարող են հույս դնել միայն հեղաշրջման տարբերակի վրա։ Չէ, Հայաստանում իհարկե կան նաև այնպիսի քաղաքական գործիչներ, ովքեր հայտարարում են, թե ստորագրություններ են հավաքում վարչապետի պաշտոնը ստանձնելու համար, ու հաջողությունն անխուսափելի է,
որովհետև արդեն 12 ստորագրություն ունեն, բայց նախկիններն ամեն դեպքում լուրջ մարդիկ են ու հազիվ թե նկատի ունենան այդ տարբերակը։ Հետևաբար կամ պարզապես հիմարացնում են ժողովրդին, կամ իսկապես հեղաշրջում են ծրագրում։ Եթե որևէ մեկն այլ տարբերակ գիտի, խնդրում ենք հուշել։ Հեղաշրջումից բացի շուտապույտ իշխանապողության ինչ տարբերակ կա, թեկուզ տեսականորեն։